Ես ենթասպայի նասա գնդապետները կանգնած, ինքը օրենքա բացատրեմ։ Եթե ես բացի իշխանությունը, ես ունեի կառավարություն, ու անընդհատ դպրոց կապիտանը։ Բայց ես որտե՞ղ պարտամանացիամ դուսամ։ Ուրի գծով երևաց։ Օրենքի որևէ դրույթ չկա։ Պարոն Մարությանյանը ասաց, որ ստաբուկետը ես հասկանում եմ ձեր իրավիճակը, չենք ուզում ուժերը վերցնել։ Ես հասկանում եմ, բայց տեսեք, հիմա դուք ստիպել եք, որ վախում առաջանում։ Ոչ ուժ ենք բերեմ, ոչ էլ ուժ բանենք։ Ոչ, ասա, իրար հետ կանգնենք։ Մեկ ընդամենը։ Չէ, դու ասում ասում։ Ես ստիպված եմ ուզում։ Բերնեմ կանգնի։ Չէ, Հովանիսյան ջան։ Հիմա օրենքի ծավը տանեմ։ Բոլորիս մոտ ցասում կա, մենք հող, ազատագրած հող չենք տալու, չունենք տալու, հասկանում եք, ժողովուրդ, թշնամին հասել ասյունիք, աշկը տնգել ասյունիքի վրա, այս ստոր արարածները, առած խոսալու, առած մեզ ասելու, լավ գիտեին, բար խոսային, բարը չեն ավարտելու, ուղակի չեն ասցնի ավարտի, գնիչը դրից կվերցնեին ու իմա ասել է ինչ կանեին, դու ինչ ես ստորագրում, դու ով ես որտես բա ստորագրես, արա, ժողովուրդ, վարկյան չկասկացեք, մի վարկյան չկասկացեք, մի չէ վերջ, բոլորս, միահամուր պայքարելու եք, որպեսի մեր Արցախը լինի ազատ, որպեսի մեր Արցախը լինի միասնական, մենք գնալու ենք Գանձասար, մենք գնալու ենք Դադիվանք, մենք մամենք վարելու տուշի տուր բաժան ծելոս եկեղեցով, Արգելի հեռուստադիտողներ, դուք տեսնում եք, որ ոստիկանները նորից փորձում են հարթակից իջեցնել խոսեցողներին, այստեղ Այս պային ձևավորվում է ազգ
are. Ժողովուրդն այս արը չկարողան մեջ ծառան ամարտայ կար չէ։ Սա քուսակական պայքար չէ։ Դավաճան Նիկոլը պետք է հեռանա։ Ձերդ քաշում, ձերդ քաշում։ Մի եկ մտեք, ես խնդրում եմ։ Առաջ հրի գնացեք։ Խանգարում եք մեր աշխատանքը։ Նորից տեսնում եք, որ ոստիկանները փորձում են քաղաքացիներին բռնի ուժով վերման ենթարկել։ Let's go!